Աշխատանքային շաբաթն ամփոփելու նպատակով բաց սենյակը բացում է իր դռները բարի լույս ասում բոլոր նրանց, ովքեր գտնվում են մեր ընկերակցությամբ, բոլորիդ մաղթում ենք հաճելի տրամադրություն, լավ զգացողություններ եւ իհարկե բարի լույս եւս մեկ անգամ այսօր 2015 թվականի նոյեմբեր ամսվա 6-րդ օրն է։ Բարի առավոտ։ Բարի առավոտ նաև հարգելի բարեկամներ, ես ելեմ ողջունում բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան եւ շնորհակալություն ձեր ընտրության համար։ Իսկ տաղավարում ձեզ հետ այսօր աշխատեն Անահիտը եւ Թաթուլը եւ կաշխատեն այնպես անել, որ ձեր տրամադրությունը կիսով չափ թե լավանա եւ թե իհարկե ինֆորմացիոն մասով ինչ որ ինֆորմացիաներ ձեր բերեք, որոնք կարող են օգտակար լինել ձեր առօրյան կազմակերպելու կամ պարզապես այդ նորություններն իմանալու։ Հայկերի բարեկամներ, հետաքրքիր փաստերից են հում ենք խոսելու եւ այս պահին գնում ենք դեպի Ճապոնիա։ Գնացինք ճապոնացի գիտնականներ։ Այսինքն նոր մուտք եմ գործում հիմա Ճապոնիա։ Շնորհակալություն իմ թարգմանիչն Թաթուլ Բաստանյանը, նա կօգնի ինձ ձեզ հետ շփվել ճապոներենով։ Ճապոնացի գիտնականները չկոտրվող ապակի են ստեղծել բարեկամներ, որն իր կարծրությամբ ոչ ավել, ոչ պակաս կարող է համեմատվել հենց արճիճի հետ։ Մենք մոտակա ժամանակներս մեթոդներ կմշակենք այդ յուրահատուկ ապակուզանվածային արտադրության համար, ակնկալվում է, որ նորարարությունը կհաջողվի շուկա դուրս բերել առաջիկա 5 տարիների ընթացքում։ Այս մասին հայտարարություն է տարածել Տոկիոյի արդյունաբերության գիտությունների ինստիտուտի պրոֆեսոր Ացնոբո Մասոնոն։ Մալաբեց, Մասոնոն։ Մասոնոն։ Ինչ նյութայինից ներկայացնում Թաթուլ ջան։ Իսկ արդյունքում նախորդը եղած այսպես նախորդի եղածների հետ կապած հարգելի բարեկամներ, նշենք թե ինչու է հենց այդպես շատ ամուր եւ կարծեր եղել, հա, հիմնականում դա նրանից է, որովհետեւ հիմնական մեծ մասը կազմում է սիցիլիումի երկօքսիդը եւ կարծրությունն ապահովում է բաղադրության մեջ ալյումինի օքսիդները եւ ասում են, որ մենք կարողացել ենք յուտարան ասում է, որ մենք կարողացել ենք բացարձակ թափանցիկ ապակի ստանալ, որը կիսով չափ բաղկացած է ալյումինի օքսիդից։ Ա դրա համար էլ հենց այդ ալյումինի մետաղի տանալ ստեպում է, որպեսի լինի այդպես ամուր, ինչպես դու արդեն նշեցիր, արճիճը։ Հայկերի բարեկամներ, նոմա կոչվող ռեստորանային ցանցի մասին պետք է այսպահին խոսանք, որը որ աշխարհում ունի մեծ անվանում, մեծ հրճակ, եւ այստեղ աշխարհի լավագույն ճանաչված կոպենհագենյան հաստատության ավստրալական մասնաճյուղում նախապես տեղան պատվիրելու հնարավորություն տրամադրվել էր հոկտեմբերի 30-ին տեղական ժամանակով առավոտյան ժամը 10-ին, այսինքն տեղերն այնքան սահմանափակ էին, որ պետք է բավականին շատ ինտերվալով պատվեր ընդունել։ Հաճախորդներին առաջարկվել է 2, 4, 6 կամ 8 անձի համար ճաշ կամ ընթրիկ։ Պատվիրել ընդ որում պատվերի արժեքը $485 էր արժանում, առանց գինու արժեքի դեպ։ Թե ինչ կերակրատեսակներ են գրկվելու այստեղ, շեֆ խոհարարը չի բարձրաձայնել եւ Ռենե Ռեցեպեի առաջարկած ճաշացանկը դեռևս հայտնի չէ։ Չի նշվում, բայց նշվում է նաեւ այն փաստը, որ այն հնարավոր կլինի միայն համտեսել 2016 թվականի հունվարի 26-ից ապրիլի 2-ը։ Ու արդեն հոկտեմբերի 35 տեղերը բոլոր սահմանափակվել են, այնպես որ ուղղակի պետք է հետևենք արձագանքներին, թե ինչպես է եւ ինչ են հյուրասիրել այս մարդկանց, ովքեր այդքան վաղ պետք է պատպիրեին ռեստորանում գտնվելու համար։ Այո, եւ նշենք, որ այդ դանիական նոմա ռեստորանը բացվել է 2004 թվականին, այն աշխարհի լավագույն ռեստորանն է ճանաչվել 4 տարի շարունակ, օրինակ 2014 թվականին առաջին տեղն է զբաղեցրել շատ այսպես այդ մրցանակային այդպես աղյուսակում եւ շատ նոմինալ այսպես նաեւ ռեստորաններ են եղել, բայց ինչևից է նա նորից իր տեղը չի զիջել մնացած այլ ռեստորաններին եւ նորից ճանաչվել է լավագույն։ Աշխարհի 50 լավագույնների մեջ շարունակում է մնալ նաև հենց այս տարի անցնող տարի, առավել եւս, եթե 2016-ին այդպիսի հրճակով կերակրատեսակ պետք է ներկայացնեն։ Երաշխություն ենք լսում, ասում են, թե բարիախորժակ նախտելու ժամանակն է նաև, իսկ բարիախորժակ լինում է, երբ այն զգորթում է հաճելի երաշխությամբ։ Ես համաձայն եմ։ Դու Ես ժամանակ չեմ ունում նախաճաշելու, բայց առաջարկում ենք նախաճաշ, իսկ թե նախաճաշը կարելի է նաև զուգակցել երկի հետ, ես դա կփորձեմ եւ անպայման կասեմ հաջորդ եթերից։ Խոսում ենք երաշխություն։ Սիրելի հարսատողներ, ես այս պահին ուզում եմ ողջունել բոլոր փոքրիկներին եւ նրանց խորհուրդ տալ չզայրացնել մայրիկներին, հայրիկներին, մեծիկներին, որովհետեւ պետք է լսել եւ ասել եւ ուտել այն, ինչ որ նրանք են առաջարկում, որտեղ նրանք մտածում են լինես, որ դուք լինեք առողջ, անհոգ եւ ոչ չարաճճի։ Եվ այս պահին պետք է խոսենք այն մասին, թե առհասարակ շաքարի եւ քաղցրավենիքի ազդեցությունը փոքրիկների վրա ինչպես է թողնում եւ փորձարկում է իրականացվել հետազոտություն անցկացվել, որի արդյունքները հրապարակվել է Կալիֆոռնիայի
գիտնականների, համասարանի գիտնականների կողմից եւ մենք այս պահին գիտում ենք այս հետազոտության արդյունքներով արդեն ձեզ հետ։ Նրանք հետևել են 9-ից 18 տարեկան այն երեխաներին, ովքեր ճարպակալումով են տարապում եւ նյութափոխանակության առնվազն որոշակի խնդիրներ ունեն, այսինքն բարձրաստիճան չէ, բայց գոնե որոշակի խնդիրներ նրանց մոտ նկատվել են։ Նյութափոխանակության մեջ քրոնիկական խանգարում, ինչպես նաեւ հիպերտոնիա կամ խոլեստերինի բարձր մակարդակ ունեցող 43 երեխայի առողջությունը հենց հետազոտության ենթարկվել է այս մասնագետների կողմից։ Ինչ է ստացվում։ Իննորյա փորձարկման ընթացքում սահմանափակվել է երեխաների օգտագործած շաքարի քանակությունը։ Շաքարից ստացվող ածխատինները փոխարինել են վարսակի փաթիլներից, մակարոնից և թխված կաբլիկներից ստացող ածխատիններով, այսինքն ածխաջրերի քանակը փորձել են պակասեցնել։ Ընդ որում մասնագետների սնունդը նույն քանակի ճարպ, սպիտակուցներ, ածխածին և կալորիաներ է պարունակել, ինչ նրանց սովորական սնունդը։ Պարզվում է, որ ընդհանուր առմամբ շաքարի օգտագործումը կրճատել է 28%-ից հասցնելով մինչև 10%-ի։ Բայց երեխաների քաշը այսպիսով շաքարի քիչ կամ շատ քանակի դեպքում չի փոխվել, ուղղակի փոխվել է նրանց առողջությունը, այսինքն արդյունքում եկել են այն տեսակետի, որ իսկապես շաքարի օգտագործումը երեխաների մոտ կարող առաջացնել նյութափոխանակություն, ինչպես արդեն իմացանք հիպերտոնիա և խոլեստերինի բարձր մակարդակ։ Եվ թե ինչու, որովհետև պետք չէ շաքար շատ օգտագործել։ Այո, եւ արդյունքում ինչ է պարզվել, հարգելի բարեկամներ, այդ փորձերից հետո վերին նզարկերական ճնշումը նվազել է 5 մմ-ով, տրիգլիցերիդի արյան առանցքային ճարպերի մակարդակը նվազել է 33%-ով, վատ խոլեստերինը 10%-ով, բացի այդ վարելավել է լյարդի գործունեությունը, սոված փորին գլյուկոզի մակարդակը 5%-ով նվազեցում է ցույց տվել, հարգելի բարեկամներ, իսկ ինսուլինի կենտրոնացումը իջել է 1/3-ով։ Այս հետազոտությունների արդյունքում, հարգելի բարեկամներ, պարզապես պարզ է դարձել, որ կարելի է երեխաների այսպես ճաշացանկից հեռացնել շաքարը եւ այսպիսի մեթոդների, այսպիսի իրավիճակի, որ երեխաների մոտ կարելի է բացառել, հա, նաև օգտագործեն, բայց հարգելի բարեկամներ, չի նշանակում, որ պետք է երեխաների առօրյայում մասնդակարգում առհասարակ բացառել շաքարը կամ քաղցրավենիք, ուղղակի պետք է այնքան ցածր լինի տոկոսը սննդակարգում, որ զիջի, ինչպես արդեն մենք նշեցինք, ձավարեղեներին, ընդեղենին եւ պետք է որոշակի մակարդակի վրա բերել, որպեսզի երեխաների մոտ նյութափոխանակության հետ կապված խնդիրներ չառաջանան, իսկ եթե կան, նվազեցնեն, այո։ Այո, թող լինի այդ քաղցրը հետը, բայց ավելի շատ գերակշռի հենց ընդեղենը եւ ծավարեղենները։ Մենք մեզ հետ, որովհետեւ հետաքրքիր արջևում է եւ այս պահին հետաքրքիր տարբերակներ, նաեւ փոքրիկների վարսերը զարդար հարդարելու համար, վարսահարդարում edge-ն է հենց հիմա։ Հարգելի հեռուստատեսողներ, բարելույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր այսպես կարելի ասել բուժական այսպես միջոցները, թե ինչպես կարելի է այս պահին էլ հիմնականում ավելի այսպես ամրապնդել մեր կալցիումի մակարդակը օրգանիզմում, իսկ եւ դարձյալ ցնողներին հրավիրում ենք հեռուստաէկրաններին, ինչու՞ չէ, նաեւ մեծիկներին, ովքեր չգիտեն, թե ինչպես կարելի է կալցիումը բարձրացնել նրանց օրգանիզմում, որպեսզի խուսափեն հիվանդություններից կամ պարզապես ունեն բարձր իմունիտետ դիմակայելու հիվանդությունների, քանի որ աշնան սեզոն է, հարգելի բարեկամներ, գրի փարինք բոլորս է գիտենք, բոլորս են ընկնում ենք, իսկ դրա համար մեզ պետք է բավարար էներգիա եւ բավարար կալցիումի պաշար, որպեսզի կարողանանք դիմակայել։ Եվ ինչպես ասում են, որ պարզվում է ամենից շատ կալցիում պարունակում է կաթնամթերքներում, հարգելի բարեկամներ, կաթում, մածունում, բանրում եւ կաթնաշորում կալցիումը պարունակում է բանջարեղեններում, հատկապես կանաչ բանջարեղեններում, բայց միևնույնն է, կալցիումը նրանց մեջ ավելի քիչ է, քան կաթնամթերքներում, այնպես որ խորհուրդ է տրվում թե նախաճաշին, թե ճաշին ուտել հիմնականում կաթնաշորեր, կաթնամթերքները, որոնք պետք է գերակշռեն ձեր օրվա չափաբաժնում, որպեսզի դուք ունենաք կալցիումի մեծ պաշար։ Մասնագետները խորհուրդ են տալիս օրական 3 չափաբաժնով կալցիում պարունակող մթերքներ ուտել։ Մեկը չափաբաժինը 1 բաժակ կարող է լինել կաթ, 1 բաժինը 60 կամ 30-ից 50 գրամ պանիր, եւ այսինքն կալցիումի նման քանակություն ստանալու համար պետք է օրական 3 բաժին կաթ օգտագործել, 3 բաժին 60 կամ 90-ից 150 գրամ պանիր։ Այս չափաբաժնի քանակը ունենալով ձեր մեջ, հարգելի բարեկամներ, դուք կարող եք ունենալ կալցիումի բավարար պաշար, օրվա համար պաշար ունենալու, դիմակայելու եւ ինչու՞ չէ։ Եվ առստրակ ամբողջ կյանքի պայծառելու համար։ Այո։ Իսկ ինչու ամբողջ կյանքի համար, սիրելի բարեկամներ, առհասարակ կալցիումի բավարար պաշար մեր օրգանիզմը պետք է ստանա ավելի վաղ հասակում, այսինքն ավելի փոքր տարիքում, մասնավորապես 2-ից 10 տարեկան երեխաներին պետք է հենց կալցիումի կիրառությունը նրանց ընդդակարգում ավելի շատ դինի, ինչպես արդեն Թաթուլը նշեց, բանջարեղենների եւ կաթնամթերքի տեսքով, որովհետեւ հենց փոքր տարիքում բավարար պաշարն է նպաստում որպեսի հասունացման շրջանում, ինչպես նաեւ ավելի հասուն տարիքում երեխան մարդկանց մոտ չառաջանան հոդային որոշակի խնդիրներ,
Այսինքն, եթե պակաս է կամ քիչ է կամ բավարար մակարդակից ավելի ցածր է կայացմի մակարդակը մեր օրգանին օրգանհամակարգում, ուրեմն ավելի հասուն տարիքում այն ոսկրային շատ հիվանդությունների արժեք մեզ կարող է կանգնեցնել։ Այնտեղ որ օգտագործեք կատնամթեր, իսկ եթե չեք սիրում բանջարեղեն։ Այո, բանջարեղեն։ Բայց այնուամենայնիվ, ինչպես արդեն նշեցինք, կատնամթերքի մեջ ավելի շատ է պարունակում, քան հենց բանջարեղենների մեջ։ Ահա։ Եվ մի քիչ բացառել եւ սիրել, գոնե մի քիչ կատնամթերք անա այդ քո համար ասում։ Հա։ Եղափթություն, մերսի։ Ինչպես նշել է պրոֆեսոր Բելիզեկյանը, ցանկալի է, որ երեխաների սննդակարգում շատ լինեն կալցիումով եւ վիտամիններով հարուստ մթերքները, ոչ թե չիպսերը, բարեկամներ, համբուրգերները եւ այլ մթերքներ, որոնց օրգանիզմի համար օգտակար ոչինչ այստեղ չկա, ոչ վիտամին, ոչ էլ միկրոէլեմենտներ։ Ամենաթանկ առողջությունն է, իսկ ամենաթանկը նաեւ փոքրիկների, ամենաթանկը փոքրիկների առողջությունն է։ Այս պայն առաջարկենք տեսանյութ, որից հետո անպայման կմիանանք ձեզ։ Ողջույն։ Հագուստ, որ նորժի մի ամբողջ բնակարանի գին, իսկ միգուցե արժի, եթե այն արտադրողը եւ ստեղծողը Քանյե Ուեստն է։ Երկու օր առաջ Ռեբ երգիչը հանրությանը ներկայացել իր ստեղծած հագուստը, հենց այն նույն հավաքածուն, որը ներկայացել էր Նյու Յորքում նորաձևության շաբաթվա ընթացքում Adidas-ի հետ համագործակցությամբ։ Պետք է նշել, որ Քանյե Ուեստի երկրպագուները շատ զարմացած են եւ ողողել են սոցցանցերը մեկնաբանություններով, քննադատելով Քանյե Ուեստի գնային քաղաքականությունը։ Ես սպասում էի Քանյե այս նոր հավաքածուին, բայց չգիտեի, որ սվիտերը կարժենա այնքան թանկ, որքան մեկ ամսվա բնականի վարձը։ Քանյե Ուեստն ինքը դժգոհ է Apple-ի ապրանքների հավելվածների գներից, իսկ իր գները դրանցից բացածր չեն։ $2000 Ուեստի պատառոտած սվիտրի համար ես ինքս կպատառոտեմ իմ սվիտերն անվճար։ Պետք է նշել, որ բուտիկը, որտեղ վաճառքի էր հանվել Քանյե Ուեստի հավաքածուն, առավոտվանից արդեն իսկ հերթ էր գոյացել։ Եվ չնայած այս բարձր գնային քաղաքականությանը եւ ողոքներին, 24 ժամվա ընթացքում հավաքածուն արդեն ամբողջությամբ վաճառվել էր։ Իսկ որոշ երկրպագուներ էլ գնված ապրանքներով նկարվում էին բուտիկի ֆոնին։ Բրիտանացի հայտնի դերասանուհի Քեյթ Ուինսլետը արգելում է երեխաներին օգտվել սոցցանցերից։ 42-ամյա դերասանուհին ունի մեկ աղջիկ, 15-ամյա Միան եւ երկու որդի, 11-ամյա Ջոն եւ Բեարը, որը դեկտեմբերին կդառնա ընդամենը 2 տարեկան։ Այդ ամենը ուժեղ ազդեցություն է թողնում երեխաների, դեռահասների եւ հատկապես աղջիկների վրա։ Միակ բանը, որով նրանք զբաղված են ամբողջ օրը, դա ուրիշներին դուր գալն է։ Իսկ ինչի կարող է դա հանգեցնել՝ նախ եւ առաջ սննդային վարքագծի խախտման, որն ինձ շատ վրդովեցնում է, նշում է դերասանուհին։ Այդ իսկ պատճառով էլ մեր տանը սոցցանցերը կտրականապես արգելված են։ Սոցցանցերը երեխաներին արգելելը իհարկե ավելի հեշտ է տնողների համար, քան սեփական կախվածությունը հաղթահարելը, ասենք, սմարթֆոններից։ Հենց նույն Քեյթ Ուինսլետի խոսքերով, ինքը եւ իր ամուսինը Նետ Ռոքնռոլը ուղակի կախված են սմարթֆոններից։ Նրանք համաձայնության են եկել, որ գոնե գիշերը հեռախոսները թողնեն հյուրասենյակում եւ ոչ թե տանեն իրենց ջասենյակ անկողնու կողքը, բայց դա էլ այդքան հեշտ չի։ Մենք բաժանվելուց համբուրում ենք մեր սմարթֆոնները, նշում է Քեյթ Ուինսլետը, այնպես որ կախվածությունն ակնհայտ է։ Չինացի փոքրիկ մոդելները շուտով գրավելու են նորաձևության ամբողջ աշխարը։ Հոկտեմբերի 29-ից նոյեմբերի 2-ը Պեկինում ներկայացվող Mercedes-Benz China Fashion Week-ի շրջանակներում իրոր հավաքածուն է ներկայացել Չինաստանում բավականին հայտնի I Love Choice ապրանքանիշը։ Բրենդի մանուկների համար նախատեսված Wei Chao Collection հավաքածուն ցուցադրել են չինացի փոքրիկները, որոնք պարզապես փայլել են պոդիումում։ Երբ ես ստեղծում էի I Love Choice ապրանքանիշը, դու ստրեսավորում ես տարական դասարաններում։ Եվ ես ցանկանում եմ ստեղծել մի ապրանքանիշ, որը մասնագիտացված կլինի հենց երիտասարդների եւ երեխաների համար նորաձև հագուստի արտադրության մեջ։ Չէ՞ որ նրանք նույնպես կարևորում են նորաձև եւ ոճային լինելը, նշում է բրենդի հիմնադիր Wei Chao։ Սելի բարեկամներ, Գանեն արդեն տաղավարում է, հետևաբար մենք պետք է խոսենք հետաքրքիր որևէ բանջարեղենի, մրգի կամ չգիտեմ ինչի մասին։ Գանե, ողջույն։ Ողջույն։ Ինչպես։ Ասա, ինչի մասն ենք խոսելու, որ իմանամ, հա։ Մենք հերթով պատասխանեմ հարցերին։ Լավ եմ, հուսամ դուք եք լավ։
Ով, 1001, այո, մենք էլ ենք լավ, մենք էլ ենք լավ շնորհակալություն գանաչում։ Ինչ է 1001, որ լավ է, թե որ հարցրեց։ Չէ, 1001 հարցրեց մենք ինչպես է։ Հասարակ կյանքում կետադրությունից շատ բան է կախված, խնդրեմ գանե ինչից եք խոսել։ Կանխավարություն ստրտված իհարկե Թաթուլին։ Այդ իհարկե։ Ինպես չէր, որ հետաքրքրում էր Թաթուլին, գանեն քո որպիսությունը։ Այո։ Գանե ինչից ենք խոսելու։ Այսօր անգամ հարցնեմ համեմունքներից մեկի, ամենահայտնի, թերևս ամենահայտնի համեմունքներից մեկի մասին, դարչինի։ Շիմեք։ Շատ։ Դարչինի օգտագործում ենք նաև։ Դարչինը ոչ միայն լավ համեմունք է, այլև առհասարակ լավն է։ Ինքը շատ լավն է։ Ինքը, այո։ Եվ ինչ հերենից ներկայացնում, ինչին է օգուտ, ինչին է վնաս, ինչին պետք, ինչ դեպքում պետք է օգտագործել եւ հակառակը։ Ահա։ Դարչինը ասեմ, որ կար մի ժամանակ, որ ընդհանրապես հասարակ մականացուները չեն կարողանում օգտագործել, քանի որ նրանց հասանելի չէր եւ հասանելի էր միայն թագավորներին եւ իշխաններին։ Իսկ այսօր կարող ենք յուրաքանչյուր տնային տնտեսուհու զինանոցում գտնել այս համեմունքը եւ լավ ասած զինանոցում։ Քանի խոհանոցն է Թաթուլ ուղակի զենքերով։ Դանակներ այնտեղ ավելի սուր են, ավելի դիպուկ։ Նայես երևի։ Լավ, չենք խորանում։ Ահա, դարչինը օգտագործում են թխվածքներ, աղանդեր, տարբեր տեսակի խմորեղեններ, ինչպես նաև շոկոլադ պատրաստելիս։ Օգտագործում են շատ համեղ է դարչինով եւ շոկոլադով։ Ինչու է սպս թաստած նայեմ, անկեղծվան մասում շատ ունեմ։ Իսկ դուք փորձեք նաև կաթով սուրճի հետ դարչին օգտագործել, կարծում եմ, որ շատ հաճելի կլինի ձեր քիմքին։ Երկրորդ կյանքում կփորձեմ, առաջին կյանքում կաթ կյանք չեմ օգտագործում, շնորհակալություն։ Հարստատողները արդեն լսեցին։ Տարբերակի, ահա, նաև տարբերակի միջայլոց, եթե իհարկե կաթ խմում եք ամեն դեպքում եւ սուրճ։ Դարչինը կարող են օգտագործել ընդհանրմենը ծողիկների տեսքով, նաև պարզապես պահարանում դնել, որպեսզի լավ բույր արձակի։ Դարչինը նաև, ասեմ, որ շատ կալցիումով հարուստ մթերք է։ Դարչինի մեջ գտնվում է խեշ, որը հարուստ է կալցիումով եւ սննդային մանրաթելերով։ Իսկ հիմա ասեմ օգտակար հատկությունների մասին։ Իհարկե, ինչպես յուրաքանչյուր մթերք, դարչինը ունի շատ օգտակար հատկությունները։ Այն նախ եւ առաջ օգտագործելիս բարձրացնում է տրամադրությունը, խթանում է ուղեղի աշխատանքը, ինչպես նաև այն համարվում է հակաօքսիդանտ, որովհետև եւ հակաբակտերիալ հատկություն ունի, դրա համար տատիկի դեղատոմսում, այսպես ասած, շակերտավոր տատիկները մեզ միշտ խորհուրդ են տալիս դարչինի հետ մեղր օգտագործել, որպեսզի դիմադրողականությունը բարձր, այո, բարձր պահի իր տեղում լինի։ Նաև հազի ժամանակ են ավելի շատ օգտագործում դարչին, որքան էլ որ մտածում եմ, որպես համեմունք այն կարող է հազար առաջացնել, այո, եւ ոչ միայն նպաստել, այլեւ խանգարել, փաստորեն իսկապես կարող է։ Այո, քանի որ հանդիսանում է, ինչպես ասացի, հակաօքսիդան եւ ունի հակաբակտերիալ հատկություն, ինչ շատ զարմանալի է, բայց օգտագործում են նաեւ պահածոյացնելիս, պահածոյացված այդ մթերքները համեմում են դարչինով մի փոքր, որպեսզի բակտերիաները այնտեղ չլինեն։ Սակայն ինչպես յուրաքանչյուր մթերք, դարչինը նույնպես ունի իր վնասակար հատկությունները։ Կես կթալ դարչին օգտագործելիս իհարկե այդքան շատ վնաս օրական չի կարող տալ, սակայն ավելին օգտագործելիս միանշանակ վնասը կարող է ակնհայտ լինել, քանի որ դարչինի մեջ գտնվում է այնպիսի նյութ, որը կարող է գլխացավեր առաջացնել, հատկապես այն դեպքում, երբ որ մարդու ջերմությունը բարձր է լինում։ Կարող է նաև առաջացնել լյարդի աշխատանքի խանգարումներ, ալերգիկներին եւս չի թիլատրում։ Այո, դարչին օգտագործել շատ։ Այնպես որ օգտագործենք չափի մեջ, որպեսզի լինենք առողջ եւ գեղեցիկ։ Կարծում եմ առհասարակ յուրաքանչյուր համեմունք պետք է համեմվի այնքան, որքան որ սահմանը չի անցնում, տվայնապես կարող է եւ հիվանդություններ առաջացնել եւ ալերգիկ երևույթների հայտ բերել։ Ամենի չափի մեջ։ Ամեն դեպքում, բոլոր դեպքերի համար մնացեք մեսը գանին, ասում եք շնորհակալություն եւ շարժվում առաջ։ Եթե սուրճը լցված է, հաճելի զգացողություն ենք ձեզ մաղթում հարգելի բարեկամներ, իսկ եթե հենց նոր միացաք մեզ, ուրեմն բարձր տրամադրություն անպայման կլինի, հատկապես որ հյուրասրահն է եւ հետաքրքիր ինֆորմացիա անպայման առաջիկայում ենք ձեզ կփոխանցենք։ Եվ սիրով ներկայացնում եմ մեր հյուրին՝ Վահրամ Միրաքյանը, Բասենյակի տաղավարում GG Taxi օպերացիոն գծով տնօրեն Բարելույս։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։
Դուք ինքներդ օգտվում եք ձեր տաքսի ծառայից, ձեր տաքսիներից։ Հա, ես չէ օգտվում եմ, մեքենա ունեմ, բայց բնականաբար ժամանակ առ ժամանակ միշտ օգտվում եմ։ Ասում են, որ լավագույն ներկայացնողը հենց պետք է այն մարդը, որ այդ գործողությունը իրականացնում է, լավ օրինակ ծառայի։ Այո, ես նույնիսկ վարում եմ, որպես վարորդ եմ, հաճախորդներին սպասարկում եմ երբեմն։ Լավ, եւ առհասարակ ինչպես է սկսում ձեր առավոտները, քանի որ մենք առավոտյան ենք եւ ժողովրդին այսպես գրելուս ենք ասում, այո, ինչպես է սկսում ձեր առավոտները, լինում են որ հենց կանչով է սկսում առավոտները։ Նկատում եք աշխատանքային պրոցեսը։ Առհասարակ։ Հա, առհասարակ կարդալով եմ սկսում ժամանակ առավոտները, միշտ կարդում եմ առավոտյան, քանի որ թարում պետք է կարդալ։ Հետո աշխատանքի վարում շատ զուտ օպերացիոն աշխատանքներ, հիմնականում երբ մասնակցում եմ հաճախորդների պատվերները կատարել, հիմնականում ենք ծանր ժամանակ, երբ որ անձև է գալիս, ու չենք հասցնում, ոնց որ ասենք 1-2 հաճախորդը դժգոհ չմնա, էլի մեծ բան է, ու դրա համար ոնց որ մեր համար շատ կարևոր է, որ բոլորը գող լինեն, մենք ամեն ինչ փորձում ենք անել դրանք, ու նույնիսկ մեր տնորը, ես գործատիր տնորենը մեր, նաև այս ծանր օրերին մենք էլ ենք սկսում վարել, որ հա դժգոհ հաճախորդներ քիչ լինեն։ Հաստատ կլինեն մարդիկ, ովքեր առաջին անգամ կլինեն, մասնավորապես երբ որ մարզերից առաջինը հենց Վանալորու մարզն է եւ մարզկենտրոն Վանաձորից է ծառայությունը սկսվում։ Եկեք մի քիչ ավելի բաց ենք փակագծերը, ինչ իրենից ներկայացնում DJ-ին, ինչու որոշեցիք որ հենց Վանաձորը պետք է որպես մարզային առաջինը ներկայանա խնդրը։ DJ-ին մեքենա պատվիրելու համակարգ է։ Մենք տաքսի սերվիս չենք, մենք մեքենա պատվիրելու համակարգ ենք, մեր մեքենաները ոչ բոլորն են տաքսի։ Հա, մեր վարորդները որ միացած են համակարգին, ոչ բոլորն են տաքսիստ։ Ու կարող եմ օգտնել մեքենա առանց տաքսի տարբեր նշանում ենք, ուղղակի համակարգ ենք, որը marketplace են ասում մասնագիտական գրականությունում, համակարգ է, որտեղ որ միանում են ու իրար տեստում են հաճախորդները ու վարորդները։ Առաջին անգամ մենք ենք Հայաստանում ներդրեցինք, Երևանում մոտավորապես տարուկես առաջ, Երևանում էլ ժամանակ շատ բարդ էր ու դժվար էր, աշխարհում մոտ 3 տարի կա արդեն, 3-4 տարի կա նման տիպ համակարգեր, մենք որ առաջին ենք, շատ դժվար էր, որտեղ այս պարագայում զանգելու կարիք չկա, պատվերը smartphone-ով է արվում ու ձերթի հպումով, հա, ոնց որ Play Market-ից կամ App Store-ից, հա, ներբեռնում ենք ծրագիրը, գրելով GG Taxi։ Ծրագիրը ներբեռնում ենք, դրանից հետո արդեն պատվիրում ենք առանց զանգելու։ Պատ քորոց կա, ձեր տեղը տարբեր GPS-ով ավտոմատ ձեր տեղը նշվում է, սեղմում եք մեքենան, ավտոմատ մարդ չի խառնում համակարգին, հա, ոչ մեկ չի խառնում։ Ուշացող չի լինում։ Ուշացող մեծամասամբ չէ, հա, որտեվ Երևանում այս պայմանությամբ 700-ի սահմաններ մեքենա ունենք մենք, հա, թույլ է տալիս շատ արագ սպասարկենք այդ ամենը։ Լինում է դեպքեր 2 րոպեից։ Բայց դրանից որ հենց պատվերը սեղմում են smartphone-ով, սիգնալը գնում է առաջ մեքենան ամնամոտիկ։ Ամնամոտ մեքենան կարելի է 10 մետր, կարելի 50 մետր։ Եվ այդ ամենը շփվում է, այսինքն տեսնում է հաճախորդը։ Հաճախորդը տեսնում է, որ գնաց, հենց վարորդը մեքենան վերցրում է, հաճախորդը իր smartphone-ի էկրանը տեսնում է, որ վարորդը մեքենան վերցրեց, վարորդի մեքենայի գույնը, համարները, հեռախոսի համարը, վարորդի անունը եւ այլն ամեն ինչ երևում է։ Ու տեսնում է, թե մեքենան ոնց է մոտենում։ Այսինքն վերահսկելի է։ Հաճախորդին չի կարա վարորդը խափի ասի կամ ճիգեմ դիսպեչերը, խափի դիսպեչերն չկանան մեզ մոտ, հա, խափի ասի հեսա կմոտենամ 20 րոպեից, հա, բայց ուշ մոտեն։ Հա, տարբերակ չկա, որովհետեւ դուք ուղղակի հաճախորդ տեսնելու մեքենայով մոտենալու քարտեզի վրա, իր smartphone-ի վրա տեսնելու է։ Դե մեր մոտ smartphone-ով են պատվիրում, առանց զանգի պատվերները, հա, զանգով չենք սպասարկում հիմնականում, այս ծայրահեղ դեպքերում։ Ու մեր մոտ համակարգի վերահսկման մենեջերները չեն խառնվում պատվերներին, այսինքն պատվերները իրանք չեն դնում վարորդի վրա, այդ ամեն ինչ ավտոմատացված է գնում, հա, մենք խառնում են դեպքում, երբ որ ենթադրենք մոտակայքում մեքենա չի լինում, մեր երբ որ դուք պատվերեք ասեք 2 կիլոմետրի վրա սիգնալ տարածում, 2 կիլոմետրի վրա ամնամոտին է գնում, բայց ենթադրենք Վանաձորում հիմա մեքենաները ոչ այդքան շատ չեն, ինչքան Երևանում, 2 կիլոմետրի վրա չեղավ վարորդ, այդ դեպքում նոր մենեջերները խառնվում են, զանգում են, ասում են գուցե 3 կիլոմետրից մոտնա եւ այլն եւ այլն։ Այստեղ մի շատ լավ կետ ես նկատեցի, որ նախորոք նշել թե ինչ վարք է ակնկալում վարորդից, ավելի շատ ինչ վարք է ակնկալվում DJ տաքսիների վարորդների։ Ա շատ հետաքրքիր է, մեկնաբանության հա պատվիրելուց հետո մեկնաբանության դաշտ կա, որ հաճախորդը կարող է գրել ինչ որ իր խոսքը նաև գրել, հա, որը վարորդը տեսնելու է, ոչ բոլորն են գրում, բայց ինչ են գրում հիմնականում, դե չծխել, no smoking գրում են, հա, չծխելը մեր մոտ շատ ոնց որ այն սուրբ կանոններից, հա, այս տեսանք վարորդը ծխում հաճախորդ մոտ, մի անգամ ցանում ենք վարորդին համակարգից, առանց որևէ բանն էլի թեմայով խոսելու։ Գրում են, երբեմն լինում է վարորդը չխոսա, հա, երբեմն գրում են որ վարորդը չխոսա։ Պատմի որ ինքը Մոսկվայում մեծ արտադրություն։ Հա, մեր վարորդները հիմնականում այդպես չեն, հա, բողոքող չեն, մենք ասենք զտում ենք վարորդներին անդադ, զտում ենք համ հարցազրույցներով ընդունելուց իրենց, համ ընթացքում տրեյնինգներ են կանում, համ էլ զտում ենք նաև հաճախորդն է կարում զտել, որտեղ հաճախորդը վերջում գնահատում է։ Եվ եթե վատ է գնահատում, այդ վարորդի վարկանիշը ընկնում է, ու մի քանի վատ գնահատելուց հետո այդ վարորդը համակարգից դուրս է մնում։ Բացի նրանից, երբ որ հաճախորդը վերջում վարորդին վատ է գնահատում, դրանից հետո այդ վարորդը
երբեք այդ հաճախորդին չի սպասարկի։ Եթե չեք հավանում վարորդին, վերջում վատ եք գնահատում ու ձեր սև ցուցակում այդում չի սպասարկում։ Ու հակառակը, եթե լավ եք գնահատում, այդ վարորդի վարկանիշը բարձրանում ու շատ հավանական է, որ հաջորդ անգամ պատվիրում հենց այդ նույն վարորդը ձեզ կսպասարկի։ Իսկ մի զտման մի համակարգ ենք ստեղծել ավտոմատացված, հնարավորինս մարդկային գործոնը, հա, քիչ օգտագործող, որպեսզի լավ վարորդներ մնան համակարգում։ Դրա համար այս վերջերս եղել է երկրից բողոք կողմի այդպիսի վարորդ, վերջում երկու օր առաջ, վերջում հաճախորդը վատ էր գնահատել այդ վարորդին, որ երրորդ վատ գնահատականը այդ վարորդի ծրագիրն անջատվել էր ուղղակի։ Ոչ չէր կարացել հաճախորդներին սպասարկել, երկրից էլ բողոք ելել։ Իսկ ինձ թվում է մի այսպիսի վարորդներ կլինեն, որոնք կցանկանան հենց գտնվել ձեր համակարգում, ինչպես կարող են նրանք այսպես դիմել ձեզ, գալ եւ գրանցվել եւ իրանք էլ լինել հենց այդ GG սերվիսում եւ կարողանալ արդեն ծառայություններ մարդ։ Դե Երևանում մենք գրասենյակ ունենք, որ գալիս են հարցազրույցների փուլ տեստեր են լրացնում եւ այլն։ Վանաձորում մենք մեր համարներով պետք է զանգեն, համարները կա ինտերնետում, GG Taxi-ում կա, digitaxi.am-ում կա եւ նաեւ Facebook-ում կա 094-ով 5-ով եւ 6-ով 302-300։ Զանգում են վարորդները, նախորդ պլանը նշում են, որ ենթադրենք, հա, Վանաձորից ենք, մենք իրենց տվյալները վերցնում ենք, ժամանակ առ ժամանակ գալիս ենք Վանաձոր, գրանցում ենք, նորից հետ են գնում, հա, ընթացքում բանը կապ պահում ենք։ Ցանկացած նորամուծություն, հասարակություն որոշակիորեն ետ մղելով, որոշակիորեն խնդիրներով, չհամակերպվելով, հա, ձևերին, այսպես է ընդունում։ Առաջինը, երբ որ նոր փորձարկումը եւ ծրագիրը նոր էր Երևանում, ակնկալիքներն ինչպիսին են եւ այսօր արդեն արթայացված են ու նաեւ ինչ սպասելիքներ կան Վանաձորի համար։ Հա, Երևանում ինչն է, դեքիր արդեն մի խավա ձևավորել, որոնք այլևս երբեք տաքսի սերվիսներից չեն օգտվում, ինչու, որտեղ այդ ռացիայի ձայնն է, ինչ-որ սպասարկման դիսպետչերներ, ինչ-որ տոտաներ եւ այլն, հա, այդ ամենը չկա այստեղ, այսինքն ընդհանրապես շփում չկա, ինչ-որ միջնորդ կազմակերպություն չկա, որովե, հա, իրենք ուղիղ շփում են վարորդի հետ, դրա համար մի խավա ձևավորել, որ մենակ այս տիպի համակարգերից օգտվում։ Կա մի խավ, որը սմարթֆոնը օգտագործում է որպես հեռախոս, հա, զուտ, ինչի օգտագործում որպես սմարթֆոն, այլ զուտ հեռախոս օգտագործում, այդ մարդկանց իրենք երկրորդ ոնց որ շուկաներում մասնագիտական մարքեթինգում կա ասենց հասկացում, չէ, վաղ շուկաները այդ նորարարներն են, հետո գալիս են պահպանողականներ եւ այլն, այլն։ Հիմա այդ առաջի շերտի մարդիկ, ովքեր որ ավելի այսօր ցանցերում կան, սմարթֆոններից լավն օգտվում, իրանք միշտ օգտվում են շատ գոհ են այդ Երևանում սկզբնական փուլում, երբ որ մենք նոր ենք մտել, նույնիսկ դեպքեր է լինում, որ իրա հետ գրազ են գալիս, բա առանց զանգի հեսա պատվիրեմ, մեքենան կգա, եղել է այդպես դեպք, սեղմել են, վարորդը գնացել է, հանել են, տեսել են էլի վարորդը ոնց մոտեցավ, հասել է տեղ, ասել է՝ բարձր մեքենան, մեքենայիք պատվիրեք, բան, ու ընկերներով ծիծաղացել են բանման, հանել վարորդին, ենթադրենք իրա գումարը տվել են ու գրազ են, եթե հա կրվել են, այդ գրազը վերցրել է։ Երբ է գրազը մի եկեք, միևնույնը տակ։ Հա կգա, կգա անպայման, գրազ պետք չի գալ, հա։ Ես ուզում եմ նաև խոսենք խնդիրներից, հիմնականում ինչ էին պահանջում, հա, այսպես կարող ենք ասել, նաև որ փորձեցիք դա վերացնել արդեն ծխելու հետ կապված, նաև որակական հատկանիշները, այլ ինչի, այլ ինչ խնդիրների բախվեցիք, որ մի կողմ ենք դնում, որպեսզի հաճախորդը միշտ գոհ լինի։ Դե գումարային հարցն է գլխավորը, որ մեր հաշվիչը GPS-ով է չափում հաշվիչը, ու գումարը վերջում հաճախորդը տեսնում է, այսինքն մենակ վարորդի շոշիկը չի կան, վարորդի մեքենայի կիլոմետրերը չեն, հա, վերջում հաճախորդի ծրագրի վրա գալիս է գումարը, որ մենակ 13 կիլոմետր, ճիշտ 1300 դրամ, 1500 դրամ, քանի որ հաճախորդը կիլոմետրերը տեսնում է իր մոտ, վարորդները լինում, որ ուզում են կլորացնել այդ գումարը, ընդհանրեն գլինում 1200 դրամ, վարորդները 1500 են ուզում վերցնել, հա, այդ դեպքում բայց հաճախորդը վերջում տեսնում է, չէ՞, բայց որ գրել է 1200, ու մետ վատ է գնահատում այդ վարորդին, մենք բոլոր վատ գնահատականների հետևից զանգում ենք, այսինքն պետք է նաև սուտ չխոսա վարորդը, հա, չի կարա սուտ խոսա, հա, հա, որովհետև վերջում տեսնում վատ է գնահատում, այսինքն խնդիրները լինում են այդ գումարային առումով, վարորդները փորձում են ավել գումար վերցնել, խնդիրները լինում են տարածքի առումով, քանի որ տեսեք, տաքսի սերվիսները թաղային են Երևանում, հատկապես Վանաձորը, թե միջ ավելի փոքր է, տաքսերը թաղային են, ամեն սերվիս սպասարկում է ինչ-որ թաղը հիմնականում, մնացած քաղաքը կարան այդքան լավ չիմանան վարորդները, մեր դեպքում ենք սպասարկում ենք ամբողջ քաղաքը, քանի որ ամբողջ քաղաքն ենք սպասարկում, պլյուս դրա մեր ոչ բոլոր վարորդներն են տաքսիստ, այդ տեղի որոշման հետ կապված ինչ-որ բաներ, խնդիրներ կա։ Ինչու որոշեցիք, որ Վանաձորից եք սկսելու Լոռու մարզից։ Այդ զուտ սուբյեկտիվ է, Վանաձորը շատ ենք սիրում, հա, դրա համար սկսեցինք Վանաձորից։ Իսկ այ օրինակ, եթե Երևանից ինչ-որ մի համակարգի մեջ այդ տաքսիներից մեկը օրինակ լինի քաղաք Վանաձորում եւ այդ պահին ինչ-որ մեկն էլ Վանաձորից ուզենա ինչ-որ տաքսի պատվիրի եւ հենց այդ մեքենան գտնվի այդը, հնարավոր է որ հենց այդ Երևանի մեքենան սպասարկի իրեն, թե համակարգը թույլ չի տալիս, որպեսզի օրինակ եթե քաղաքից դուրս է, ինքը օրինակ չնի հենց դաշտում։ Հա, չէ, իհարկե թույլ է տալիս, ու նույն Վանաձորի վարորդները, որ մեզ միանում են, նաեւ իրենց լրացուցիչ
ճիշտ մոտիվացիայի հարց է դեր, որ ընդհանրեն գործերով գնում են Երևան, 3 ժամ ազատ ժամանակ ունեն, կարող են Երևանից ծրագիր միացնել, այնտեղ պատվերներ անել, կամ գնում են Գյումրի, կամ գնում են Աշտարակ։ Այս պայմանությամբ մենք նաև Երևանի շրջակա փոքր քաղաքներում ենք մտնում, հա, օրինակ Աշտարակում, Էջմիածնում, Աբովյանում եւ այլն այդ քաղաքներում ենք լինում, այսինքն կարող գնա Աբովյան, Աբովյանից պատվեր անի, կամ գնա Գյումրի, Գյումրիից պատվեր անի վաղը միսօրը։ Նաև վարորդները կարելի ասել նրանք նաև ազատ են կմիանան այն ժամանակ, երբ որ նրանք ցանկանում են։ Հա, այսինքն է սկզբունքը, վարորդը ծրագիրը միացնում են ժամանակ, երբ որ ինքը ցանկանում է, բայց եթե ծրագիրը միացրեց, պետք է անի պատվերները, որտեղ եթե ծրագիրը միացրեց ու պատվերն եկավ չարեց, իր վարկանի չընկնում, ռեյտինգն ընկնում։ Իսկ եթե այդ պայմանը ճոնակ է, չունեմ արդեն էլ պատվեր, տեսնում եմ, բան չկա, անջատում եմ ու վերջ։ Հա, ոչ մի խնդիր, հա։ Կամ եթե գործը ունես, անջատում ես, չես ասում հաճախորդին 20 րոպեից կգամ, բայց կգաս 50 րոպեից։ Հա, այսպես տեսնում եմ, դու չես շարժում կոդը։ Հա, չէ, չէ, եթե պատվեր վերցրեք, պետք է անեն, եթե չանեն մեր մոտ արդեն երևում է, որ վարորդը վերցրեց, չգնաց, այդ դեպքում զանգում եմ վարորդին, քիչ գնացել եւ անում։ Չէ, այդպես դեպք 1000-ը շատ հազվադեպ դուք կամ չեմ հիշում որ եղել, այսինքն եթե չեք ուզում գործ անեք, հայտնել վարորդներ ծրագիր անջատեք։ Եթե անջատում են, ոչ մեկ իրան չի զանգում, ասում միացրեք, չգիտեմ ինչ եւ այլն։ Մաքսիմալ ազատ եւ դեմոկրատ համակարգ է։ Սա նաեւ որոշակի օրենք ստեղծում է հնարավորություն նրանք, ովքեր ունեն այդ համակարգ իրենց հեռախոսներում, ունեն նաեւ աշխատանք, հա։ Հա, աշխատանք ունեն, աշխատանքից հետո վարորդների մասն է խոսքը։ Հա, աշխատանքից հետո կարող են ծրագիր միացնել, չէ՞, Երևանում օրինակ շատ են այդպես աշխատանքից 6-ից հետո 7-ից հետո միացնում են, ասում են գործ անել, լրացուցիչ շուտ մի քանի 1000 դրամ աշխատում են, որ գնում են տուն։ Բանը, ըստ էության մենք բան ենք, էլ սոցիալական տաքսի է, այսպես կարելի է ձևակերպել, հա, որտեղ համակարգ է, մենք մեր խնդիրն է ստեղծել համակարգ, այդ համակարգում ներդրված համակարգին կան միանան վարորդները, կան միանան հաճախորդները, եւ մենք ապահովենք բոլոր տեխնիկական բավարար պայմանները, որպեսզի հաճախորդները կարողանան վերահսկեն իրենց սպասարկման որակը, որպեսզի ինքնավերահսկման մեխանիզմ լինի, հա, ու կանխատեսել մեխանիզմն է, վարորդներն էլի, երբ ուզենան ազատ միացնում են գործեր անում, եթե չեն ուզում անջատում են եւ այլն, այսինքն մեր խնդիրն է ստեղծել սոցիալական համակարգ, որտեղ որ կարող են վարորդ ու հաճախորդ իրար հետ համագործակցել փոխշահավետ տարբերակով։ Եթե փորձենք նաև իմի բերել, հատկանիշներ թվարկեք, խնդրեմ, որ դրա համար պետք է ջիջին վստահի հաճախորդը։ Հա, տեսեք, առաջինը համակարգ, որը թույլ է տալիս մեքենապատվիրը առանց զանգի, առանց գլխացավանքի դիսպեչերներից շփումից, հա։ Երկրորդը, մեքենայի մոտնալը տեսնում եք քարտեզի վրա։ Այսինքն վերահսկում եք դուք պրոցեսը, կուշանա չի, ուշանա երբ կգա, երբ չգա։ Երրորդը, կարող եք ինչ-որ հարազատի երեխայի կամ կնոջ կամ քրոջ, չգիտեմ, ինչ-որ հարազատի ուղարկեք մեքենայով, ու երբ որ դուք եք պատվիրում, դուք նաև տեսնեք այդ մեքենան ոնց է գնում։ Հա, դու պատվիրեցիք երեխան նստած մեքենան, օրինակ երեխաները շատերը դպրոց մեր մեքենաներն ուղարկում, ինչու՞, որովհետև տեսնում են, թե ոնց է այդ մեքենան հեռանում, ենթադրենք մի շոր մի կարմիր լույսիտակ երկար կանգնած մեքենան, կարող են զանգել ասել վարորդին, հետ կանգնել, վերջում տեսնում են ինչքան գումար եղավ հաշվի վրա, հա, այդքան գումար կա այդ երեխայի մոտ, թե չկար եւ այլն, այսինքն ծնողի համար շատ հարմար տարբերակը վերահսկել է։ Նույնք երբ կարող են իր ուղարկել, ցանկացած բան ուղարկեն իր հետևեն, թե այդ իրը ոնց է գնում, չգիտեմ, ոնց հասավ, ուր հասավ, երբ հասավ, ամեն ինչ վերահսկել է, էլի։ Ու նաև չի կարող ինչ-որ բան կորի մեքենայի մեջ, քանի որ մեքենայի բոլոր տվյալները կա, հա, եւ մեր համակարգում եւ հաճախորդի մոտ էլ նաեւ պահպանում այդ տվյալները։ Հուսալ է։ Հա, հուսալ է, այդ հուսալությունն է։ Երկրորդը, հաճախորդը ազդեցություն ունի որակի վրա, շատ կարևոր է։ Հաճախորդը, ասացիք, նույն գնահատման համակարգով կարա, եթե վարորդ իրան վատ պայից ծխի կամ չգիտեմ, կարող ուղղակի վերջում վատ գնահատի ու իշնի, առանց խոսալու, առանց բան, դրանից հետո երաշխավորված է, որ այդ վարորդը երբեք այդ հաճախորդին չի սպասարկի, քանի որ տեխնիկապես այնպես ենք մշակել, որ հաճախորդի պատվերը սիգնալը ավտոմատ չի գնում այդ վարորդին ընդհանրապես, հա, ու բաց դրանից էլ 2-3 վատ գնահատականը վարորդը դուս է մնում համակարգից, արդեն ավտոմատ անջատում, այսինքն վերահսկելի որակ նաև, հա, հաճախորդը ազդեցություն ունի, հաճախորդի ձայնը ազդեցություն ունի վարորդի պահվածի վրա։ Այդ մեր գլխավոր հիմնական առավելությունները։ Դեև ընդհանրապես մանը, հա, համացանցի միջոցով, ինտերնետով, սմարթֆոնը դառնում արդեն որպես ոչ միայն հեռախոս, այլ դառնում հարմար գործիկ։ Արդեն դուք նաև սովորացնում եք, որպեսզի օգտվեն այդ սմարթֆոնից։ Հա, առաջարկած։ Մեր համար շատ կարևոր մի ուրիշ սկզբունք էլ կա, որ մենք հայկական ընկերություն ենք։ Հա, ջիջի ծրագիրը մշակած է, մեր թիմն է մշակել ծրագրավորումները, մեր թիմն են մշակել, այսինքն արտասահմանյան ընկերություններ չի, միջազգային ընկերություններ չի, որը ներդրել է համակարգ Հայաստանում եւ այդ գումարները գնում են Հայաստանից դուրս, հա։ Ինչն է խնդիրը։ Կան շատ ընկերություններ, որոնք ունեն, չգիտեմ, սկսած Facebook-ից, վերջացած չունեմ այլ ընկերություն, որոնք միջազգային են, երբ որ իրանք արկա են լինում, օրինակ մենք չունենք հայկական ազգային սոցիալական ցանց, բայց ինչ լավ կներ, որ ունենային, չէ՞։ Հիմա ջիջին տեղական հայկական
այն product-ն է, որ միջազգային շատ էսպես ծրագրեր կան, բայց ջրինն product-ն է, որը հայկական է ու մեր մշակածն է։ Մեր համար է շատ կարևոր է։ Made in Armenia, հա, Made in Armenia product-ը ծրագրային ապահովում, ու ինչն է, որ մենք հեսա արդեն Հայաստանից դուրս են գալիս, Վրաստանում Թիվլիզում արդեն գրասենյակ ունենք, Թիվլիզում ենք սկսում գործնեցում, ծավալել հաջորդ մեր թիրախը Ռուսաստանի Դաշնությունն է եւ մոտակա Հայաստանի հարևան այլ երկրները, չգիտեմ, Իրան եւ այլն։ Այսինքն այդ շատ կարևոր մեր համար, որ հայկական ծրագիր լինի, մեր մշակած ծրագիրը ինքը գործի Հայաստանում եւ բրենդ լինի նաեւ արտասահմանում, հա, բրենդ լինի նաեւ այլ մեր շրջակա այլ երկրներում, այսինքն այն հաճախորդը, որ Երևանում, Վանաձորում կամ Գյումրիում օգտվում է ջիջից, կարող է վաղամիսօր հայտնվի Թիվլիս, Թբիլիսի ու Թբիլիսում է պատվիրի, այն նույն կանխատեսելի ծրագիրը, նույն կանխատեսելի որակով հաճախորդը կգան վարորդներ կսպասարկեն։ Հակերի հարցատողներ, կարծում եմ ես հասկանում եմ, որ այսպիսի մի հետաքրքիր հարց է ձեզ հետաքրքրում եւ ես հենց հիմա այդ հարցը կուղամ այս հյուրին։ Հուսալությունը եւ բոլոր կոորդինատները, բոլոր նորամությունները մեզ համար հասկանալի էր։ Գնենք քաղաքականության մեջ, տարբերություն կա սովորական տաքսի ծառայություն եւ իհարկե ջիջի տաքսի։ Տեսեք, սովորական տաքսի ծառայություն, եթե չի խափում, տարբերություն չկա։ Բայց եթե խափում է, մեր ավելի մաչելի է։ Քանի որ սովորականները շատ շատ կիլոմետրեր առումով խափում են, մենք չենք խափում, մեր GPS-ով վարորդը չի կարա ծրագրի վրա ազդեցություն ունեն, հա, այդ շատ մեծ ծրագրավորները մենակ կարող ծրագրի վրա ազդեցություն ունենան, GPS-ով է կիլոմետրը չափում, մի կիլոմետրը 100 դրամ է, մինիմալը 600 դրամ։ Հա, Երևանի դեպքում 4 կիլոմետրից է մինիմալը հաշվում, Վանաձորի դեպքում, քանի որ այստեղ 5 կիլոմետրը, 5 կիլոմետրից է հաշվում, այսինքն տարիֆները տարբեր են։ Վանաձորում ավելի մաչել է, քան Երևանում, մեր մոտ բանը տարբեր է, էլի։ Մենք ունենք բայց նաև այլ գնային սեգմենտներ, օրինակ ունենք 7 տեղանոցներ, որը մի քիչ ավելի թանկ է, 150 դրամ է մեկ կիլոմետրը, եւ ունենք բիզնես դասի մեքենաներ, բիզնես դասի մեքենա Սպայդերսը Վանաձորում չկա, բայց կլինի շուտով, բիզնես դասը արդեն ավելի ավելի լավ որակյալ մեքենաներն է, բիզնես դասը ավելի դինը ավելի բարձր է, 200 դրամ է սկսվում։ Այսինքն նաեւ հաճախորդը ընտրում է, թե ինչ մեքենա իրեն անել։ Այո, երբ հաճախորդը ընտրում է 7 տարով հարսանիք է գնում, կարելի է ընտրել ավելի բիզնես դասը, եթե ինչ որ կամ հերոտեղ պետք է գնա։ Եվ հարթ համայման նշան է Սիհանից, հա՞ դուք։ Ահա հարսանիքում չկա, դե մեր մոտ մեքենա բիզնես դասում, օրինակ չի, BMW X5-եր ունենք, բիզնես դասում Mercedes E-Class ունենք, նոր մեքենաներ, հա, մի 10 տարվա 17 տարվա մեքենաներ E-Class Mercedes, դինը բիզնես դասի մեքենաները առանց նշան, առանց տարբեր նշան, մենակ փոքր ջիջի հետևները խփած, իրենք հարսանիքների բանը շատ-շատ են պատվիրում Երևանում, հա, կիլոմետրը 200 դրամ շատ հարմար է, շատ ավելի հարմար է, քան այլ դիմանատիպ ծառայությունները, հա, այո։ Այո, շնորհակալություն, նաև շնորհակալություն, որպեսզի մեր գործը այսպես հեշտացնում եք, որ մենք էլ ավելի արագ եւ հարմարավետ տեղափոխվենք քաղաքում եւ հասնենք մեր նպատակին ավելի շուտ եւ ավելի հարմար եւ նաեւ կարողանանք ընտրել, թե որն է ավելի լավը եւ գնահատենք եւ մեր ցայնը լսել լինի։ Եվ եթե ունեք ինչ-որ ավելացնելու բան, կոչ կամ գուցե խորհուրդ, խնդրեմ, կարող եք ձեր խոսքը հղել մեր հարցատուներին։ Շնորհակալություն հրավերի համար, ասեմ, որ տեխնոլոգիաները զարգանում են ու չկան, մենք շուտ միանանք այդ զարգացած աշխարհի տեխնոլոգիաներին, այնքան մեր համար ավելի լավ բոլոր տեսանկյուններից, հա, եւ մեր սոցիալական իրավիճակի փոփոխության տեսանկյունից եւ մեր միջավայրի փոփոխության տեսանկյունից ապագան նմանատիպ համակարգերինն է, հա, ու ինչքան շուտ սկսենք օգտվել նմանատիպ համակարգերից, այնքան ավելի, հա, ավելի լավ եւ արագ կզարգանանք։ Մենք էլ մշտապես մաղթում ենք բարի երթևեկություն։ Շնորհակալություն։ Հայկելի հեռուստատեսողներ, այսքանով արդեն հյուրասրահը փակում ենք, իսկապես շատ կարևոր է եւ որ իմանաս, որ տեղ ես հասնելու։ Այսպես ինչպես լորեցիները կասեն, հենց այդ օրինակով էլ բերենք, ամենակարևորը դուք եք ընտրում, թե վարորդը ինչպիսի հատկանիշներով լինի, այսինքն պետք չէ, որ նա պատմի, որ Ռուսաստանի Դաշնությունում գիտեք ինչերի տեր էր, իսկ հիմա արդեն նա տաքսի է վարում։ Կարևորն այն է, որ լինի հուսալի եւ մշտապես իհարկե ձեր կողքին։ Մենք էլ շարժանք ուղակի ժամանակի հետ, ժամանակին համահունից մեր տաղավարում սիրով հյուրընկալել էինք Վահրամ Միրաքյանին, ջիջի տաքսի օպերացիոն գծով տնօրեն նրանցակ մասը հետաքրքիր արջակման։ Հայկելի հերսատողներ, բացենյակը շանակում է աշխատել եթերում բարի լույս, եթե հենց նոր միացակ մեզ, ու ջեն ողջիներ, եթե մեզ ուսում եք աշխարի ծանկացած կետում, բացենյակը հասանելի է ոնլայն հարթակով 3W Fortuna TV 1 Fortuna TV.ee եմ YouTube-ի մեր տիրույթը Fortuna 1 TV։ Մենք այս պահին խոսելու ենք մի շատ հետաքրքիր, շատ կարևոր փաստի մասին։ Աշուն է, պետք է գրել զուգակուլպաներ, իսկ ինչ անել, որ շատ հաճախ չգնել, որ ամբողջ ունեցվածքը այո
չծախսել հենց այդ ամենը ձեռք բերելու նպատակով։ Պատրաստ զուգակուլպայի խնդրից խուսափելու համար հարկավոր է մինչ հակնել մի շարք փորձեր իրականացնել հենց զուգակուլպայի հետ։ Այդպիսով զուգակուլպան անհրաժեշտ է պահել սառը հոսող ջրի տակ, նախ եւ առաջ, մինչեւ հակնել հարկերի բարեկամներ եւ տուփը նորեկ բացում։ Այնուհետեւ դնել պլաստիկ տոպրակի մեջ ու տեղափոխել ոչ ավել, ոչ պակաս սառն ախցիկ։ Ինչու՞։ Խոլոդ։ Մեկ գիշեր այնտեղ թողնելուց հետո առավոտյան տոպրակը պետք է հանել սառնախցիկից եւ եւս մեկ օր սպասել ու նոր հագնել, այսինքն եթե ուզում եք վաղը հագնել, օրինակ զուգագուլպա, պետք է երկու շուտ դնեք, ոչ ավել, ոչ պակաս երկու։ Որպեսզի պրոցեդուրան հասանելի։ Այո, որպեսզի գործընթացը տեղի ունենա, այո։ Սառը ջերմաստիճանը դադարեցնում է մարաթելերի շուտ պատրվելը եւ նա կարող է ձեզ ավելի շատ օգտակար լինել եւ ավելի շատ կարող է օգտագործվել ձեր կողմից, քան այն դեպքում, երբ միանգամից տուփը բացում եք եւ հագնում, այնպես որ սառը ջրի տակ, հետո տուփով որևէ պլաստիկ դնում եք արդեն սառնախցիկ։ Դրանց անելուց հետո թողնում եք մեկ օր ու նոր հագնում, երբ որ արդեն սառած լինի մարաթելերը։ Այո, ինձ թվում է դա բոլոր աղջիկների հիմնականում շատ կօգնի, բայց կա նաեւ մեկ խնդիր, որը շատ ակտուալ է եւ դարձել է, կարելի ասել, դարի հիվանդություն, հարգելի բարեկամներ, դա աշխարհում քաղցկեղից այսպես պաշտպանվելու միջոցներն են, որոնք դեռ գիտնականները փնտրտուկների մեջ են եւ փորձում են գտնել դրա գաղտնիքը, ինչպես հայտարարվել, եւ միակ այսպես կարելի ասել պայմանը, որ նրանք այսպես գտել են, դա նիհարելն է։ Քաղցկեղի դեմ պայքարի համար առաջին միջոցը դա հենց նիհարելն է, որպեսզի քո ունեցած այսպես ճարճերը եւ սպիտակուցները չգնան իբրնապաստ այդ քաղցկեղին, որպեսզի նա ել ավելի այսպես առաջ չտարածվի եւ չհարմարվի։ Այո, միայն Մեծ Բրիտանիայում ավելորդ քաշով պայմանավորված քաղցկեղի տարեկան 12000 նոր դեպք է բացահայտվում, առհասարակ քաղցկեղով հիվանդանալու վտանգը աճում է օգտակար այսպես հաստատություններից հետ մեկտեղ, որովհետև եթե դուք օրինակ գտնվում եք ֆաստֆուդերում, հայ հիմնականում ուտում եք այնպիսի բաներ, որտեղ ավելի շատ ճարպեր եւ յուղոտ մասաներ են, հարգելի բարեկամներ, դուք չեք կարող չգիրանալ եւ բարենպաստ պայմաններ չստեղծել ձեր այսպես կարելի ասել քաղցկեղի համար, եթե դուք արդեն գիտեք, որ դրանով հիվանդ եք եւ տղամարդկանց թե գարեջրային այսպես որով այնի արկայությունը ռիսկի գործոն է աղիքների ուռուցքների տեսակետից, որովհետև հենց այնտեղ կարող են լինել հիմնականում այդ եթե դա գարեջուրը հենց ինքնին գերացնող հատկություն ունի եւ ավելորդ ճարպը այսպես էստրոգեն հորմոնի արտադրության պատճառով դառնում է, ինչն էլ հանգեցնում է ռիսկի քաղցկեղին, հենց դրա համար էլ գիտնականները եզրակացության են եկել, որ ավելի լավ է քաղցկեղի դեմ պայքարել նիհարելու միջոցով, քան ավելի շատ այսպես սնունդ ընդունելով, ասում են, չէ՞, այսպիսի մի բան, որ եթե ոնց ավելի լավ կեր, որպեսզի էներգիա ունենաս, որպեսզի կարողանաս դիմադրել, բայց քաղցկեղի դեպքում դա նպաստավոր պայման է ստեղծում, որպեսզի նա էլ ավելի բարենպաստ պայմաններում կարողանա մետաստազի ենթարկվել, այնպես որ պետք է հետևեք նաև ձեր սննդակարգին։ Սիրելի բարեկամներ, իհարկե խոսեցինք, որ պետք է անպայման նիհարել, բայց չի կարելի նիհարել արդեն դիետաների միջոցով, որտեվ սա եւս ինչպես մի քանի ժամանակ, որոշ ժամանակ առաջ մենք խոսել ենք նաեւ այս մասին եթերում, որ հենց ավելի շատ նիհարելը եւս նպաստավոր պայման կարող է ստեղծել հենց քաղցկեղածին երևույթների համար։ Այսինքն դիետաների միջոցով պետք չէ նիհարել, եթե ցանկություն ունեք քաշից ազատվել, կասեմ լավագույն միջոցը հենց մարմնամարզությունն է կամ ֆիզիկական վարժությունների միջոցով եւ առողջ ապրելակերպով ապրել։ Եվ իհարկե տատիկի դեղատոմսը, որը մենք հիմա մի քիչ հետո կարճատե դաթարից հետո արդեն կներկացնենք ձեզ։ Շատ լավ է, երբ որ հասկանում ենք ես կես խոսքից ու խոսքը տանում ենք ես ուղղությամբ։ Շնորհակալություն։ Ես լսեցի, թե կես ուրի ուղղությամբ, բայց ինչերից է շարժվենք առաջ, տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը, ոչ հետո նորից կլինենք բացենակի տաղավարում, մնացեք մեզ հետ։ Հայերի հարստադիտողներ ասում են, մեծին լսողի ոտքը քարին երբեք չի կպչում եւ սա կարծում ասված է նաեւ հենց ինչ է քմծիծա։ Չէ, դա պարզապես այսպես։ Հա, ուղղակի ուզում էի թրշտալ։ Չէ, պարզապես։ Չէ, ուղղակի ուզում էի ասել, որ տատիկը եկավ։ Ուզում էի ասել, որ լավ կլինի ներկացնենք մեր հանդիսատեսին, որ կամ ուզում եք հոսիվսը կաղամբ հիմա։ Հայերի բարեկամներ, կաղամբը ինչ օգտակար հատկություններ ունի բժշկության մեջ եւ ժողովրդական բժշկության մեջ, ես իրո ներկայացում հենց հիմա։ Թարախակույտերի բուժման համար ժողովրդական բժշկությունը կիրառում է շոքի հարած կաղամբի տերևը, այն դրվում է թարախաբշտի վրա, վրայից ծածկվում կիտրոնայութով պատված մեկ տերևով։ Թրջոցը պետք է փոխել յուրաքանչյուր 2-3 ժամում այդ բուժումը շարունակել, միջև ապաքինում է։ Իսկ նա, ով տարապում է ավելորդ քաշից, կարող է ամեն օր հում կաղամբ կամ թթու կաղամբ խմել, հարգելի բարեկամներ, թթու կաղամբի հյութը խմել։
Եվ այսպիսով հրաշալի քայքայվում է ճարպը, նպաստում օրգանիզմից ավելորդ հեղուկների դուրս բերմանը։ Հոդերի տարբեր հիվանդությունների դեպքում օգնում է կաղամբաթթվող թրջոցը։ Դրա համար հարկավոր է բրդյա կտորը թաթախել կաղամբահի ուտի մեջ և արդեն դնել ցավող հատվածում։ Այո, եւ ինչքան էլ որ կաղամբը հարգելի բարեկամներ եւ նրա այսպես յութը օգտակար լինեն, նույնչափ էլ կարող է նաեւ վտանգավոր լինեն, եթե դուք արդեն հիվանդ եք եւ ունեք ինչ-որ խնդրեմներ։ Չնայած մի խոսքով այդ արդեն ասացինք, հիվանդացումներ ունի եւ կարող է օրինակ եթե խոցի հիվանդությունների սրացումներին, 12 մատնի աղիքի եւ ստամոքսի հիվանդություններին կարող է վատանալ աղիքներում եւ լեղապարկի կծկումների դեպքում։ Այն պարզապես կարող է սրել այլ երևույթների եւ ցավի զգացում պատճառ դառնալ, քանի որ գրգռում է ստամոքսի եւ աղիքների լորձաթաղան հարգելի բարեկամ ներ, իսկ թթու կաղամբը օրգանական թթուների պարունակության պատճառով կտրականապես արգելվում է բարձր թթվայնություն ստամոքսի եւ աղիքերին, խոցի, ենթաստամոքսային եղձի եւ լարտի հիվանդություն ունեցողներին։ Ահա պետք է նաեւ իմանալ դրա մասին, որպեսզի չմտածեք, որ միայն լավն է, այլ կարող է նաեւ ինչքան լավն է, այնքան էլ վատը լինել եւ վնասել ձեզ, եթե դուք արդեն իրոք ունեք վերանշված բոլոր հիվանդությունները։ Մենք դարձյալ ողջունում ենք բոլոր տատիկներին, ասում շնորհակալություն, որովհետեւ հենց մեծահասակներն են ավելի շատ ժողովրդական բժշկության կողմնակիցները, եւ իսկապես գալիս եմ պայ, երբ որ հասկանում ես, որ ամենալավագույն տարբերակը հենց ժողովրդական միջոցներն են, բայց իհարկե կան դեպքեր, եւ որ անպայման պետք է խորհրդակցել մասնագետների ու բժիշկների։ Ինչ խոսք։ Մնում եք մեզ հետ, այս պահին եթերային էստաֆետը հանձնում ենք Դավիթին Սահակյան։ Դավիթ, այս պահին կխոսի ֆուտբոլի մասին հատուկ բաց սենյակի համար։ Ելի հերստատիտողներ, երբեմն մենք հայտնում ենք այնպիսի իրավիճակներում, որ թվում է թե ելք չկա, որովհետև այս դեպքում գուցե կճախտը կամ նույնինքը ստրեսն է մեզ այդպիսի եզրահանգման տանում։ Այնուամենայնիվ միշտ ելք էլ կա, ուղղակի պետք է այն տեսնել։ Այս պահին կխոսենք հենց այն ելքի մասին, որը օգնում է 30 վայրկյանում ազատվել ոչ ավել ոչ պակաս ստրեսի գործոնից ու ստրեսից հետ։ Առաջին կետը որն է։ Առաջին կետը, հարգելի բարեկամներ, մի նվիրեք ձեզ աշխատանքին անմնացորդ, կամ մի արեք այնպիսի բաներ, որից դուք գերհոգնում եք եւ չեք կարողանում հանգստանալ։ Պետք է ամեն ինչ անել այսպես դասակարգված եւ անպայման հանգստին ժամանակ տրամադրել։ Հանգստացեք, ինչ վատ վիճակում էլ որ լինեք, ինչպիսի այսպես կտրուկ եւ վայրիչքային վիճակներ լինեք, հանգստի համար կոնե մի փոքր ժամանակ գտեք եւ հանգստացեք։ Հակերի բարեկամներ, առանձնացեք անպայման, եթե զգում եք, որ ստրեսային իրավիճակ է ձեզ համար այդ պահին ստեղծում, առանձնացեք մի հարմար տեղում, նստեք, հետո նորից կանգնեք, այդպիսով պետք է նաև ստեղծեք ձեզ համար ավելի հարմարավետ տարբերակ, եւ անպայման, որ տարածքը եւ այն վայրը, որտեղ որ ձեզ դուք այդ պահին գտնվում եք, ձեզ հարմարավետ թվա, եւ սպասել այնքան որքանով ժամանակը, այո, որքան որ արդեն սկսեք հանգստության ազդակները զգալ։ Եթե ներվային ստրեսի մեջ եք մտել կամ գործականորը չի ստացվում եւ ձեզ այսպես ջղայնի վիճակների մեջ եք գցել, մի քանի անգամ խորը շնչեք եւ արտաշնչեք, բայց ոչ 5 անգամից ավելի։ Այնպիսի ներշնչում արեք, որ թոքերն ամբողջությամբ լցվեն օդով, ապա արտաշնչեք միջև վերջ եւ շնչառությունը պահեք հենց 30 վայրկյան։ Եվ անպայման արեք այդ 30 վայրկյանը, որովհետև այդ 30 վայրկյանը ձեզ կստիպի մոռանալ ստրեսի մասին կամ պարզապես թեթևացնել ստրեսը։ Եվ առհասարակ յուրաքանչյուր ոք պետք է հենց ինքը իրեն առաջին հերթին օգնի, մտածելով, որ անգամ եթե այնպիսի իրավիճակ է, որի մեջ դուք կարող եք հայտնվելով իսկապես ստրեսի ենթարկվել, մտածեք, որ դա այնպիսի իրավիճակ չէ, դուք ավելի բարդ իրավիճակներ եք հաղթահարել այս դեպքում արդեն։ Այո, դրանից վատն էլ կա, եւ այս դեպքում արդեն ստրեսը, վախ կոծ ստրեսը կթողնի ձեզ ու կգնա այլ ուղությամբ։ Եվ ինչպես մասնակիցներն են ասում, ստրեսները հանդիպում են հենց ավելի այն մարդկանց, ովքեր ավելի թույլ են։ Ինչպես կասեր տատս, կարկուտը ծեծած տեղնեց։ Պետք չէ ենթարկվել ստրեսի եւ պետք չէ մտածել, որ դուք ստրեսային իրավիճակում եք գտնվում, եւ աստված մի արածե, որ նման իրավիճակներ լինեն, իսկ եթե լինում են, հավատացեք 30 վայրկյան այսպես ձեռնարկելով այս քայլերը իրականացնելով անպայման կազատվեք։ Այո։ Ես մենք առաջարկենք, որպեսզի դուք ունենաք լավ տրամադրություն, հարգելի հյուրստատներ, շնորհակալություն ձեր ընտրության համար, որ օրը սկսում եք հենց մեզ հետ, մասնավորապես բացինեկետ, եւ պարզապես շնորհակալություն, որ դուք կաք եղեք, շնորհակալ միմյանց, որպեսզի ձեր օրը էլ ավելի լավ լինի։ Շատ լավ ասացի, շնորհակալ եղեք միմյանց, որ դուք կաք։ Հարգելի հյուրստատողներ, մենք շնորհակալություն ասում ենք, որ նախորդ մի քանի ժամ մեր ընկերակցությամբ եք գտնվում, բոլորդ մաղթում ենք հաճելի տրամադրություն։ Աշխատանքային շաբաթն այսքանով բացենյակը ավարտեց, 2015 թվականի նոյեմբեր ամսվա 6-րդ օրը բացենյակում փակվածը, բոլորիդ կհանդիպենք, անպայման լավատեսորեն ժպտում եք կյանքին, որպեսզի կյանքներից
Լավատեսություն անպայման ձեզ փոխանցի հաճելի աշխատանքային շաբաթ, կհանդիպենք եթերում, լավ մնացեք։